Սահմանադրական դատարանը հունիսի 26-ին ժամը 11:00-ին բանավոր ընթացակարգով կքննի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքները վիճարկող դիմումները։ ՍԴՄ որոշել է ընդունել վարույթ 7 քաղաքական ուժերի՝ Ուժեղ Հայաստան, Բարգավաճ Հայաստան, Միասնության թևեր, Դեմոկրատիա, օրենք-կարգապահություն, Հանուն Հանրապետության, Նոր ուժ կուսակցությունների և Հայաստան դաշինքի դիմումները, միավորելով դրանք մեկ վարույթում։ Նշված քաղաքական ուժերը պահանջում են անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները։ Գործով զեկուցող դատավոր է նշանակվել Էդգար Շաթիրյանը, որը նույն դերակատարումն է ունեցել նաև 2021 թվականի Ազգային ժողովի ընտրությունների արդյունքների բողոքարկման գործով, որի արդյունքում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը մնացել էր անփոփոխ։ Միառժամանակ ՍԴ2 դատավոր Արտակ Զեյնալյանն ու Վլադիմիր Վարդանյանը չեն մասնակցի հարցի քննությանը։ Դատարանը գտել է, որ նրանք կանխակալ վերաբերմունք ունեն երրորդ կողմ հանդես եկող ՔՊ-ի ներկայացուցչի դատավարության այլ մասնակիցների նկատմամբ։ Խոշոր ու ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Արագածոտնի մարզում։ Այսօր առավոտյան ժամը 6-ի սահմաններում Գյումրի, Քարակերտ, Մայրուղու, Արտենի գյուղի վարչական տարածքում բախվել են մարդատար Գազել Մակնիշի ավտոմեքենան ու Զիլ Մակնիշի բեռնատարը։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բախման հետևանքով Գազելը դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ գլխի վայր հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել է, 11-ը տեղափոխվել են Թալին բժշկական կենտրոն։ 3 տուժած գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, նրանց առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Առողջապահության նախարարությունից էլ քիչ առաջ հայտնել են, որ 5 քաղաքացու առողջական վիճակը ծանր է, 3-ինը թեթև։ Մարզային բուժկենտրոններում ստանում են անհրաժեշտ բուժօգնություն։ Վիրավորներից մի քանիսին Թալինի հիվանդանոցում անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելուց հետո ռեանոմոբիլով տեղափոխել են Երևանի մասնագիտացված տարբեր հիվանդանոցներ։ Ինտերնետը Հայաստան կհասնի Ադրբեջանի միջով։ Հայաստանի և Ադրբեջանի տարածքներով տարանցիկ ինտերնետի փոխանցման և մատակարարման վերաբերյալ համաձայնագիր են ստորագրել Տելեկոմ Արմենիա և Ազերտելեկոմ ընկերությունները։ Ադրբեջանական կողմը կկարողանա օգտվել հայկական ենթակառուցվածքներից ինտերնետ կապ ապահովել Ադրբեջանի հիմնական հատվածի և Նախիջևանի միջև։ Համաձայնագիրը նպատակ ունի նպաստելու տարածաշրջանում կապուղիների դիվերսիֆիկացմանը, հեռահաղորդակցության ցանցերի հուսալիության բարձրացմանը և տելեկոմ ոլորտում համագործակցության զարգացմանը, կարդում ենք Տելեկոմ Արմենիայի տարածած հաղորդագրությունում։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինն ու դիվանագիտական ներկայացուցչությունը ծաղիկներ են խոնարհել Հաղթանակ զբոսայգու անմար կրակի մոտ, հայրենական մեծ պատերազմի մեկնարկի 85-ամյակին։ Հիշատակի և ՍՔ օրվան նվիրված արարողությանը մասնակցել են նաև 102-րդ ռուսական ռազմաբազայի, Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության, բարեկամ երկրների դիվանագիտական առաքելությունների, հայկական պետական կառույցների, հասարակական և երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Խոշոր պայթյուն է տեղի ունեցել Կատարի արդյունաբերական գործարաններից մեկում։ Հեղուկացված բնական գազի վերամշակման գլխավոր գործարանում պայթյունի հետևանքով վիրավորվել է 54 մարդ, ևս 18-ը համարվում է անհետ կորած։ Գործուղվել է Կատարի միջազգային որոնողափրկարարական խումբը։ Իշխանությունները դեռ չեն տրամադրել միջադեպի հետևանքով վիրավորվածների վիճակի մասին տեղեկություններ։ Այս ամենը բացատրելով տեխնիկական անսարքությամբ։ Պաշտոնյաները ավելի վաղ հայտարարել էին, որ դեպքի վայր ժամանած քաղաքացիական պաշտպանության խմբերը վիրավորներ չեն գրանցել։ Հայտարարվել է նաև, որ օբյեկտից որևէ արտահոսք չի եղել, որը կարող է վտանգ ներկայացնել հասարակական անվտանգության համար։ Կատարն ու Պակիստանը Իրանի և ԱՄՆ-ի բանակցությունների վերաբերյալ համատեղ հայտարարություն են տարածել։ Նրանք հայտնել են, որ կողմերը կարողացել են հուսադրող առաջընթացի հասնել։ Մինչ այդ արտգործնախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային հայտարարել էր լավ առաջընթացի մասին։ Համաձայնեցվել է Հորմուզի նեղուցով նավերի անցումն ապահովելու մեխանիզմ ստեղծելու հարցը, նշել էր Բաղային։ Մինչ այս համաձայնությանը հասնելը Շվեյցարիայում բավականին լարված են անցել բանակցությունները։ Նախքան կողմերի հանդիպումը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մի քանի սպառնալիքներ է հնչեցրել։ Սկզբում իրանցի պաշտոնյաներին ասել է, թե Հորմուզի նեղուցը փակելու դեպքում այլևս երկիր չեն ունենա, ապա խոստացել գրավել ողջ Իրանը։ Այս հայտարարություններին ի վերջո արձագանքել են պաշտոնական Թեհրանից։ Արտգործնախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային ասել է. «Մեջբերում ԱՄՆ նախագահն այսօր հայտարարել է, որ Միացյալ Նահանգները կարող է վերահսկողություն ստանձնել Հորմուզի նեղուցի նկատմամբ, եթե չկարողանա համաձայնության գալ Իրանի հետ։ Խորհուրդ ենք տալիս վերանել սեփական սկզբունքները եւ երկակի խաղ չխաղալ Իրանի հետ»։ Մեջբերման ավարտը։ Այս տեղեկությունները հասել են Շվեյցարիա եւ իրանական պատվիրակությունը կոշտ վարքագիծ է դրսեւորել։ Սկզբում նրանք չեն ցանկացել լուսանկարանվել ամերիկյան պատվիրակության հետ, ինչը հստակ ֆիքսել են տեսախցիկները։
Ապա բանակցությունների ընթացքում լքել են հյուրանոցը, պաշտոնապես բողոք ներկայացնելով ամերիկյան կողմին։ Կարճ ժամանակ անց պատվիրակությունը վերադարձել է հյուրանոց Կատարի եւ Պակիստանի միջնորդների հետ զրույցից հետո։ Ու մինչ ԱՄՆ-ն կարծում էր, որ բանակցող կողմերը գոհ են առաջընթացից, Al Mayadin հեռուստաալիքը հայտնել էր, որ Իրանի պատվիրակությունը որոշել է չվերադառնալ բանակցություններին, մինչև Թրամփը ներողություն չխնդրի իր սպառնալիքների համար։ Այնուամենայնիվ կարելի է եզրակացնել, որ կողմերը ի վերջո համաձայնության են եկել եւ ընդունել միմյանց դիրքորոշումը։ Պակիստանի եւ Կատարի միջնորդական ջանքերի շնորհիվ հաջողվել է զգալի առաջընթաց արձանագրել Լիբանանում պատերազմը դադարեցնելու գործում, հայտնել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Վերացվել են նավթի եւ նավթաքիմիական արտադրանքի արտահանման տուրքերը, հանվել է շրջափակումը, ապա սառեցվել են որոշ ակտիվներ, ինչպես նաեւ մեկնարկել է Իրանի վերականգնման եւ զարգացման լայնածավալ ծրագիրը, գրել է Արաղչին։ Լիբանանի նախագահ Ժոզեֆ Աունը ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի հետ քննարկել է հրադադարի պահպանման հարցը։ Հայտնի է, որ հեռախոսազրույցին մասնակցել են նաև նախագահ Թրամփի փեսա Ջարեդ Քուշները եւ Կատարի վարչապետը։ בשנה החולפת יצאנו לשני מבצעים כבירים. Ավելի վաղ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել էր, որ Իսրայելը չի պատրաստվում դուրս գալ Լիբանանի հարավում գտնվող անվտանգության գոտուց եւ թույլ չի տա Իրանին ձեռք բերել միջուկային զենք։ Նրա խոսքով Իսրայելը կմնա անվտանգության գոտում այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է երկրի հյուսիսի բնակիչներին պաշտպանելու համար։ Նա շեշտել է, որ իր դիրքորոշումը չի փոխվի։ Նեթանյահուն որոշել է չենթարկվել անգամ իր միակ ու մեծ դաշնակցին Թրամփին։ Նա պնդել է, որ այլ ուղիներ կփնտրի Իրանի ծրագրերին խոչընդոտելու համար, իսկ Լիբանանը հրթիռակոծել թե ոչ ինքն է որոշում։ Նեթանյահուի այս հայտարարությունները նյարդայնացրել են Թրամփին, որը պատերազմի սկզբից կանգնել էր Իսրայելի վարչապետի կողքին։ Thank you all. Thank you. Every decision I've taken has been about putting the country I love first. Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը հայտարարել է, որ որոշել է լքել իր պաշտոնը։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գրառում էր արել հրաժարականի մասին։ Մաղթում եմ նրան ամենայն բարիք։ Մեծ Բրիտանիայի վարչապետը խայտառակ կերպով ձախողվել է ներգաղթի եւ էներգետիկայի հարցերում, գրել է Թրամփը։ Սթարմերի պաշտոնավարմանը սպառնացող վտանգը կտրուկ մեծացել էր, երբ նրա մրցակից Էնդի Բըրնհեմը ընտրվել էր որպես падգամավոր, ինչը նրան հնարավորություն է տալիս պաշտոնապես պայքարել կուսակցության առաջնորդի դիրքի համար։ Սթարմերը Մեծ Բրիտանիայի վարչապետ էր դարձել 2024-ին խորհրդարանական ընտրություններում լեյբորիստական կուսակցության հաղթանակից հետո։ Իշխող կուսակցության նոր առաջնորդի ընտրությունները կսկսվեն հուլիսի 9-ին։ Սթարմերը ասել է, որ ինքը դրան չի մասնակցի։ Մոսկվային մոտենալիս ոչնչացվել է ուկրաինական 59 անօդաչու թռչող սարք, հայտարարել է Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը։ Քաղաքի բոլոր օդանավակայանները դադարեցրել են գործունեությունը, որոշ ժամանակ անց կրկին վերականգնել աշխատանքը։ Իսպանիայի հյուսիսում հայտարարվել է առավելագույն մակարդակի նախազգուշացում շոկի ալիքի պատճառով։ Հայտարարվել է, որ ջերմաստիճանը կարող է գերազանցել 40 աստիճանը։ Երկրի ազգային օդերևութաբանական գործակալությունը բնակչությանը հորդորել է հեռու մնալ արևի ուղիղ ճառագայթներից։ ՆԱՍԱ-ն աշխարհի առաջնության պաշտոնական գնդակը Տրիոնդան ուղարկել է միջազգային տիեզերակայան որպես գիտափորձի մաս։ Հրապարակված տեսանյութում տիեզերագնացները գնդակով են խաղում։